Ողջույն, Նեոնյուզի եթերում օրվա լուրերն են կարևորի մասին համարոտ։ Ձեզ հետ Քնար Մանուկյանն է։ Այսօր մայիսի 22-ին առավոտյան ահազանգ է ստացվել Հայաստանի ոստիկանություն անհայտ քաղաքացուց, ով հայտնել է, որ Զվարթնոց օդանավակայանի ԱՄՕ գործարարական VIP սրահում ռումբ է դրված։ Ահազանգողը հայտնել է նաև, որ ռումբ է դրված նաև Երևան Ամստերդամ չվերթի ինքնաթիռում, որը պատկանում է Արմավիա ընկերությանը։ Դեպքի վայր են ժամանել ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, արտակարգ իրավիճակների նախարարության Հայաստանի փրկարարական ծառայության փրկարարական խումբը, Երևան քաղաքի փրկարարական վարչության փրկարարները, պաշտպանության նախարարության և ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Քիչ առաջ ավարտված որոնողական աշխատանքների արդյունքում պարզ է դարձել, որ ահազանգը կեղծ է եղել։ Սարքրավորներն ու ԱԱՏՎ-ի աշխատակիցները վարժեցված շներով ստուգել են օդանավականի ողջ տարածքը, բարեբախտաբար ռումբը չի հայտնաբերվել։ Վերջնական եզրակացությունը հետևյալն է. Կեղծ ահազանգ, այս պահին օդանավականը գործում է բնականոն ռիթմով, բոլոր նախատեսված չվերթները իրականացվում են։ Ցույցը Տոկիոյի միջազգային քրիստոնեական համալսարանում կազմակերպել է Արարատի Սիոն վավերագրական ֆիլմի ցուցադրումը։ 2010 թվականի Վեմեդիա Արտս հեռուստաստուդիայի կողմից նկարահանված վավերագրականը, որը արժանացել է միջազգային կինոփառատոների բազմաթիվ մրցանակների, ընդգրկվել է քրիստոնեական շաբաթ խորագրով համալսարանի կողմից կազմակերպող ամենամյա միջոցառումների շարքում։ Սուրբ Երրորդություն եկեղեցու մի շարք հավատացյալներ զայրացած արձագանքում են օրերս տեղ ունեցած խայտառակ իրադարձությունների շարունակականությամբ։ Եվովայական հարցակվում է եկեղեցու հոգևորական Տեր Եսայու վրա, և դեռ վերջին թողու բողոք չանցած մեկ այլ Եվովայի վկայի հարբած ամուսինը մտնում է եկեղեցի, և Տեր Հորսենյակում սպառնում է նրան վերջին իրադարձությունների համար։ Ապա բակում գորգորում, վիրավորում Տեր Հորը մոտ 30 հավատացյալների ներկայությամբ։ Տեր Եսային ստիպված է լինում դիմել ոստիկանությանը, սա դեռ բավական չէ, այս պատմությունը արհեստականորեն երկարում է։ Դեպքի հաջորդ օրը հարբած վկան մի նորահայտ պաշտպանյալի հետ մտնում է Տեր Հորսենյակ և համոզում հետ վերցնել բողոքը։ 4-5 օր առաջ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը մի հոդված է հրապարակել, որտեղ հայ եկեղեցուն ներկայացնում է որպես ազգի թշնամի։ Պատմաբան Միքայել Մալխասյանը նշել է, որ Բագրատյանը իր հարցազրույցում թույլ է տվել պատմագիտական որոշ սխալներ։ Եթե այդ սխալներին ուշադրություն եք դարձնում և հանում եք տեքստից, ապա այն ամբողջովին փաստազուրկ է դառնում։ Հոդվածում ասում է, որ քրիստոնական եկեղեցին 10-րդ դարում բաժանվել է կաթոլիկության և ուղղափառության, իրականում դա տեղի է ունեցել 11-րդ դարում, ընդ որում սխալը 5-6 անգամ կրկնվում է։ Չի կարելի ասել, վատ հոգևորականներ չեն եղել, բայց 1-2 անձանց արարքները վերցնել որպես հիմք եկեղեցուն մեղադրելու համար սխալ է, նշել է պատմաբան Միքայել Մալխասյանը։ Մի շարք լրատվամիջոցներ հրապարակել են ապատեղակատվություն այն մասին, թե իբր 5 օր է ինչն ու Բարաշեն քրեակատարողական հիմնարկում դադարեցվել է ջրամատակարարումը, ինչի արդյունքում դատապարտված և կալանավորված անձինք զրկված են հիգիենայի պայմանների պահպանումից։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում Երևան ջուրը դադարեցրել է ջրամատակարարումը ոչ թե 5 օր, այլ 2 օր։ Քրեակատարողական հիմնարկը նախապես տեղեկանալով ջրամատակարարման դադարեցման մասին ձեռնարկել է անհրաժեշտ միջոցներ։ Ղարաբաղը ադրբեջանական զորքերի արևելյան ուղղությամբ արձանագրված հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում ադրբեջանցի զիծառայող է սպանվել։ Ըստ էգեկությունների, ադրբեջանական կողմը ինտենսիվ կրակ է բացել այդ ուղղությամբ տեղակայված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական դիրքերի վրա, ինչին հետևել է Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումների պատասխանը։ Արդյունքում ադրբեջանցի զինծառայողը սպանվել է։ Զինծառայողը Էլդար Մամեդովն է եղել, այս մասին տեղեկացնում է ասեկոսե.am-ը։ Թոխմախում աղիլիչ կոչվող ջրավազանում հայտնաբերվել է մոտ 50 անց տարիքի տղամարդու դիակ։ Դեպքի վայրում էին Էրեբունի ոստիկանության աշխատակիցներն ու շտապօգնության ազնակազմը։ Դերևս պարզ չէ սպանվածի ինքնությունը։ Կատարվում է քննություն։ Օգնեք գտնել հարգելի ունկնդիրներ, 27-ամյա Արթուր Հարությունյանը սույն թվականի մայիսի 13-ին տանից դուրս է եկել ու չի վերադարձել։ Հագին եղել է սպիտակ վերնաշաբիկ, սև տաբատ։ Արթուր Հարությունյանը բնակվում էր Դավիթ Հաշենի համայնքի 4-րդ թաղամասի 30 շենքում։ Տեղեկությունների դեպքում զանգահարել հետևյալ հեռախոսահամարներով 010-36-01-71 կամ 094-60-15-70։ Վրաստանում մայիսի 21-ին սկսված բողոքի ակցիան շարունակվում է։ Այսօր առավոտյան ցուցարարները մոտ 30 մարդ հարձակվել են մի ավտոմեքենայի վրա, որի մեջ նրանց հավաստման ոստիկանության աշխատակիցներ են եղել։ Ստիպած դեպքին միջամտել են հատուկ ծառայությունները, արցունքաբեր գազի օգնությամբ կարողացել են ավտոմեքենայի ուղևորներին ազատել ցուցարարների ձեռքերից։ ցուցարարների նման պահվածքը բացատրում է, որ նրանք փորձել են խափանել իրենց ակտիվիստներից մեկի ձերբակալությունը։ Աշխարհի վերջը, որը կանխատեսել էր Կալիֆոռնիայի 89-ամյա բնակիչ ինքնահռչակ Մարգարե Հարորդ Էգբերտ Քեմպինգը, տեղի ունե
ունեցավ։ Նա հայտարարել էր, թե մայիսի 21-ին երկրագունդը պետք է ամբողջությամբ կործանվի։ Այժմ էլ վստահեցնում է, որ ապոկալիպսիսը սկսվել է, սակայն կավարտվի հոկտեմբերի 21-ին ժամը 18-ին։ Հարդը կրկին պնդել է, որ բոլոր բարեպաշտներն այդ օրը երկին կտեղափոխվեն, իսկ մեղավորները կմնային երկրի վրա, որտեղ էլ բազմաթիվ տարերային աղետների կհանդիպեն։ Այսօր գործարկվել է նոր մանկական կայք Mocha.am։ Mocha.am-ը կլրացնի մանկական ինտերնետային կայքերի պակասը մեր երկրում, կմատուցի երեխաներին պարզ մատչերի և շատ հետաքրքիր ինֆորմացիա, հեքիաթներ ու պատմություններ, մուլտֆիլմեր ու մանկական երգեր։ Mocha.am-ը կկարողանա ապահովել ճիշտ ժամացը երեխաների համար։ Ծնունդը շնորհավոր մայեստրո, աշխարհահռչակ երգիչ, երգահան, կինոդերասան և հասարակական գործիչ Շարլ Ազնավուրը ծնվել է հենց այսօր, 1924 թվականի մայիսի 22-ին Փարիզում հայ գաղթականներ Միքայել և Քնար Ազնավուրյանների ընտանիքում։ Ամերիկյան Time հանդեսի հարցման համաձայն Ազնավուրը ճանաչվել է դարի արվեստագետ 149,000 ձայնով, մնում է շնորհավորել ինչպես մեծն արվեստագետին, այնպես էլ հայ ազգին։ Նիոնյուզի այսօրվա գլխավոր լուրերն այսքանն էին, մնացեք խաղաղությամբ։